继续，别烧死了。Թե մին հուսալքելը եվ այլ, ես կարծում, որ մենք սխալ ենք հասկացել, ես այդպես չեմ հասկացել, անկեղծ ասած ես չեմ մտածել, որ ինքն ասում է, երեկ ինչ ես այլևս հրաժարվում եմ ադմինիստրատիվ կարիերայից, կամ քաղաքական կարիերայից. Իրքի համար չէ, թիմի համար չէ, ընդհակառակը, թիմին ինքը պետք է ասել, մնալու ենք մինչև վերջ, մենք միասին ենք, որպեսի փլուզում չառաջանա թիմի մեջ, եթե թիմը ենթադրում է, որ ինչ-որ ժամանակ հետո լիդերը հեռանալու է, այնտեղ սկսում փնտրտուք է սկսում նոր լիդերի, նոր տեղի, մանավանդ այն թիմը, որը որ հիմա կա, Սերժ Սարգսյանի թիմը, դա գիտենք, որ մի քանի շերտեր ունի, այսինքն հիմնադիր հանրապետականները, այդ ռոմանտիկ հանրապետականները, այն մյուսների մասին չասեմ, նրանց մասին լավ բան չեմ կարող ասել, եւ այն մյուս հանրապետականները, որի մեջ թեթև ասեմ, կան օլիգարխներ, բյուրոկրատներ, կոռուպցիաներ եւ այլը, հիմա նրանց մեջ իհարկե կա լուրջ հակասություն, նրանք հենց որ իմանան կորցնում են ղեկավարին իրենց, ու ես կարծում եմ, որ եթե այսպես շարունակվի, բավական լուրջ փլուզում, տարանջատում, ինտրիգներ կլինեն, ուրեմն Սերժ Սարգսյանը հիմա աշխատում է պահել թիմը գործունյա, մինչև 18-ը թիվը, 2018 թիվը ինքը նախագահ է, առանց թիմի ինչ նախագահ, ուրեմն ինքը հիմա հայտարարում է, որ սխալ եք հասկացել, ճիշտ չեք հասկացել, համբերեք կտեսնենք կերևա, ասեմ, որ նախագահ Սարգսյանը կլինի քաղաքականության մեջ, ինչ պաշտոններ կզբաղեցնի, թե ինչ պաշտոններ չի զբաղեցնի, հետևյալը կասեմ ընդհանրապես, նախագահ Սարգսյանը դեռևս անկախության հենց առաջի տարուց եղել է ակտիվ քաղաքականության մեջ, կա ակտիվ քաղաքականության մեջ եւ դեռևս երկար ժամանակ կարծում եմ, որ կլինի, կարևոր չէ պաշտոնները բացարձակապես, այստեղ ամեն ինչ բխում է պետական եւ ազգային շահերից։ Ես պետք է նշեմ, որ փոփոխությունները սահմանադրական եւ այդ հայտարարությունները, որի մասին դուք ասում եք, իրոք եղել են, եւ սահմանադրությունը պահանջում է, որ առաջիկայում եւս երկու անգամ լինելու է կառավարության հրաժարականներ, 17 թվականի ապրիլին եւ 18 թվականի փետրվարին, սպասենք, կտեսնենք, պետք չէ ժամանակից առաջ ընկնել, կարծում եմ, որ ամեն ինչ կախված է նրանից, թե առաջիկա համապետական ընտրությունների ընթացքում ինչպիսի ձայների կտիրապետի հանրապետական կուսակցությունը եւ մյուս քաղաքական ուժերը, կսպասենք, կտեսնենք, այսքան է հիմնականում, ակտիվ քաղաքականությունից երբևէ նախագահ Սարգսյանը դուրս չի մնա, եվ կարծում եմ, որ հանրապետականը իր հաղթանակը նաև կունենա առաջիկա համապետական ընտրություններում, եւ ամեն ինչ կախված է կուսակցության որոշումներից։ Հա, արդեն խոսում եմ, բացարձակապես չեմ տեսնում, որ որևէ մեկը խոսքից հետ է կանգնում, բացարձակապես նման բաներ չեմ տեսնում, կսպասենք, կտեսնենք ընտրական արդյունքները ինչպես կլինեն։ Մի բան էլ կար, ես մտածում էի դա չասեմ, բայց հիմա արդեն որոշեցի ասել, Եվրազիական իմպերիայում նախագաները չեն փոխվում, ոչ Լուկաշենկոն, ոչ Նազարբայևը, հանգուցյալ Քարիմովը, Ռախմոնովը, ով մնաց, Պուտինը, նրանք չեն փոխվում, հա, բայց աստվածներ չեն, մեր նախագահը, Հայաստանի Հանրապետության նախագահը, նրանց գործընկերն է, եթե ընդդեմ այդ Եվրազիական իմպերիայում որոշում են, որ Լոբովը պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում երկրորդ քարտուղար, Հայաստանի կոմունիստները ինչ էին հարցնում, դուք Անիսիմովին եք ուզում, թե Լոբովին, բերում նշանակում էին, մենք մտել ենք այդ իմպերիայի մեջ, ես չեմ կարծում, որ եւ հիմա այդպեսի կարծիք ինչ ստերոտիպերից է, ես փոքր ժամանակ դրավնա պարապել եմ, դրա համար դա եմ ասում, մենք, այսինքն դուք այն ժամանակ բան էիք, ընդհատակում էիք, երբ որ մենք դա ասում էինք, ասենք միևնույնն է, ինձ համար միևնույնն է, նրանց համար է տարբեր, նրանք են ընտրում իրենց համար գործընկեր, Նազարբայևը եւ Լուկաշենկոն Հայաստանում ընտրում են իրենց համար գործընկեր,
մեզ չեն հարցնում։ Մենք արդեն դուրս ենք եկել այդ, որ ասում ենք ժողովրդավար, ավելի է ժողովրդավարանում Հայաստանը։ Պատկերացնում եք, եւ մենք լինելու ենք հաջորդ ընտրություններում, պատկերացնում եք, արդեն դիտեր ով է ընտրվելու, մնալու է։ Արդեն երկու նախագահ ունենք, որ մնացել են։ Հիմա երրորդ նախագահը այդ սֆինքսն ի՞նչ է, մեր նախագահները սֆինքս են։ Ժողովուրդն է որոշում։ Բոլոր ժողովրդի որոշումը։ Մենք փոքր երկիր ենք։ Ո՞վ ասաց փոքր ենք։ Մենք փոքր երկիր ենք։ Դուք չեք էլ փոքր տնտեսությամբ 10 միլիոնանոց տնտեսությամբ երկիր ենք։ Էստոնիան 1 միլիոնանոց մեծ երկիր է, Հայաստանը 10 միլիոն հայկ աշխարհում, որ բոլոր ակտիվորը փոքր երկիր ենք, այդ ո՞րից վերցրել, որ մենք գիքորն ենք։ Մենք գիքորը չենք։ Մենք Սասունցի Դավիթ ենք։ Գիքորը չենք, մենք Սասունցի Դավիթն ենք։ Հա, աշխարհը փոքր երկիր է, բայց դա չի նշանակում, թե որևէ մեկը չափերով։ Ձեզ հարցրել է սեպտեմբերի 3-ին, դուք ուզում եք որևէ մեկը, թե Եվրոպա։ Բայց դա չի նշանակում, թե որևէ մեկը, այդ թվում նաև ձեր թվարկած ազնվորությունները, նույնիսկ նախագահները կարող են մեզ պարտադրել մի բան, որը չի բխում մեր պետական։ Այսինքն դուք ուզում եք Եվրասիական միություն գնա։ Այո, մենք ուզում ենք Եվրասիական միություն, եւ ուզում ենք, որ մեր ժողովուրդը լավ ապրի։ Բայց ինչ վատ պահում է ժողովրդին, բայց ինչի տարակ Հետո մնաց այդ համակարգը։ Դուք ուզում եք ասել Գերմանիան, Ֆրանսիան, Անգլիան վատ էին, Ղրղստանը, Ղազախստանը եւ Տաջիկստանը լավ էին։ Մեզ տարակ Ղրղստան, ասում եմ, ես չգիտեմ ասել, թե Գերմանիան դեմ են բարել են։ Դուք սխալվում եք։ Ես կարծում եմ, դուք ռազմական բազայի սպառնալիքով մենք ասել ենք, հա, ինչ են ասում եք, հա, Նազարբայեվը։ Ես իհարկե հասկանում եմ, այո, մենք ենք գնացել եւ մենք ենք որոշել, որ մեր ճանապարհը Եվրասիական տնտեսական միությունն է, եւ դա է այն ճիշտ ճանապարհը, որ մեզ կարող է տանել զարգացման։ Մեր տնտեսությունը միշտ ինտեգրված է եղել Եվրասիական միության հետ, եւ մեր տնտեսության ինտեգրվածությունը նույնպես պարտադրում էր, որ մենք գնանք այդ ճանապարհով։ Ասել թե մենք չենք ընդունում, որ եվրոպական տնտեսությունը շատ ավելի առաջադիմական է, շատ ավելի ժողովրդավարական է, դա այդպես չէ։ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը չի նշանակում, որ մենք խուսափում ենք նաև համագործակցությունը եվրոպական միության հետ կամ ասոցացման պայմանագրի նոր տարբերակի մշակման հետ կապված մենք քայլեր արդեն ձեռնարկում ենք եւ կարծում եմ, որ առաջիկայում մենք դա ավելի կխորացնենք։ Դա բացարձակապես չի նշանակում, որ մենք եվրոպական միությանը չենք ընդունում, մենք եվրոպական միության հետ համագործակցությունը չենք ընդունում, սակայն Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը մեզ շատ ավելի արագ ձևով կտանի արտադրության աճի, տնտեսական աճի եւ մեր ժողովրդի բարեկեցության բարձրացմանը։ Ոչ դուք, ոչ մենք, ոչ էլ ձեր նմանները կամ ուրիշները երբևէ չեն կարող ժամկետներ նշել այնպիսի իրավիճակում, երբ արտաքին տնտեսական եւ արտաքին ռազմական մարտահրավերները գլոբալ աշխարհում բավականին լրջանում են ժամ առ ժամ։